Նոր ակցիա ծիածան խանութ-սրահում գնեք համակարգիչ և ստացեք նվեր սեղան, գնեք զուգարանակոնք և լվացարանը ստացեք նվեր։ Խանութ-սրահում առաջարկվող ողջ տեսականու համար գործում է 10-15% զեղչ, և կանխիկ և ապառիկ գնումների դեպքում գործում են բացառիկ պայմաններ։ Ապառիկը տեղում 0% կանխավճարով։ Գյուղական համայնքների բնակիչները ապառիկի ձևակերպման համար կարող են ներկայացնել միայն տեղական համայնքապետարաններից։ 100,000 դրամի գնումներ կատարելու դեպքում կրկին կստանաք նվերներ, իսկ առաքումը Սյունիքի մարզում կլինի անվճար։ Հասցեն քաղաք Գորիս Կուսանաշետի 32, ծիածան խանութ սրահ, ամենալայն տեսականին ամենացածր դներով։